Մենք ամենօր հրապարակում ենք նոր դեպքերի վիճակագրությունը, ունենք աճ թվերի եւ այս պահին դեռ կարող եմ ասել լոկալ բռնկման շրջանակից դուրս չենք եկել, բայց շաբաթվա վերջին ավելի տենդենցի վերաբերյալ ունենանք հստակ պատկերացում։ Տիկին նախարար, նախին նախարար առողջապահության Արսեն Թորոսյանն է գրառում արել, ուղիղ եթերով ասաց, որ դուք նշեցիք, որ դեպքը դրսից վերովի է, իսկ Թորոսյանը հակառակն է պնդում, որ հիվանդանոցային վարակ է եղել, ընդ որում չպատվաստված բուժաշխատողի միջոցով է տարածվել։ Այս հակասությունները ինչպես եք բացատրում։ Ես ասուլիսին մանրամասը ներկայացրել եմ ամբողջ համաճարակային հետազոտության արդյունքները։ Ինքը ասում է նաև, որ ձեր միջև եւս հակասություն կա, նաև նշում է, որ երեքը առաջին տեղաչափը ստացել են, այդ երեքի վիճակը ինչպես է գնալու։ Ես նշել եի, այո, մեծամասնությունը երեխաներ են վարակվածների, եւ ունենք քաղաքացիներ, ովքեր որ առաջին տեղաչափը ստացել են, բայց վարակված են, նրանց վիճակը բավական լավ է։ Տիկին նախարար, հասկացանք, որ Արսեն Թորոսյանը ըստեղության կեղծ գրառում է արել, որովհետեւ եթե ես հարցին պատասխանեցի։ Չեք պատասխանում, է ուղիղ, ասի չեք ասում։ Շնորհակալություն, շնորհավոր ձեր մարդու։